Տարիներ առաջ, երբ դեռ էլի ազգային ժողովի պատգամավոր էի, մեր ծրագիր ունեինք մի իսպանական ընկերության հետ, որ մարզային կտրվածքով այսպես լոգիստիկ հաբ պիտի ստեղծենք ամեն մարզին առընթեր, որպեսզի բարիք ստեղծող, գյուղատնտեսական արտադրանք ստեղծող մարդիկ իրենց արտադրանքը կենտրոնացնեն միտեղ, որպեսզի հիմնական վերավաճառող խանութները, սուպերմարկետները ավելի մատչելի եւ մոտ գտնվող տարածքից կարողանան ձեռք բերեն իրենց վաճառելիք արտադրանքը։ Բանակը պիտի լինի մեր տնտեսության շարժիչ ուժը առհասարակ։ Ինքը ոչ միայն պաշտպանական գործառույթ պիտի իրականացնի, ինքը պիտի լոկոմոտիվը լինի մեր տնտեսական հզորացման։ Եւ այդպիսի նախադեպեր կան աշխարհում։ Եւ կրթական մեծ ներդրումներ պիտի արվեն, որպեսզի բանակում մենք կարողանանք գիտելիք եւ արհեստներ սովորացնենք, որպեսզի բանակից դուրս եկող արդեն պատրաստի տնտեսության համար մասնագետ լինի։